չէ սահմանվում քրեական օրենս գրքով։ Սա առաջինիսն է կոնկրետ այս դատավարությունով Ռեստարտ խուլիգանախմբի կողմից ինձ առևանգման փորձ հետ կապված։ Կարծեմ 3 դատավոր է փոխվել այս գործի ընթացքում։ Շատ մեծ դժգոհություն ունեմ նախաքննության ընթացքից, որին ավելի մանրամասն կանդրադառնա իմ փաստաբանը, ավելի մասնագիտական առումով։ Կան անձինք, ովքեր որոնց անձ այդ լսել նախաքննության ընթացքում պարզել չհաջողվեց, նախաքննության ընթացքում մեղադրյալներից մեկին խափանման միջոցի առկայության պայմաններում թույլ տվեցին հատել սահմանը և գնալ Թբիլիսի մասնակցել այնտեղ հրահրված ցույցերին, և նրանք մեղադրվում են, նրանց մեղադրանքի առաջադրված 6 հոգու Ռեստարտ խուլիգանախմբի Սորոսի կողմից հիմնադրված և ֆինանսավորվող Ռեստարտ խուլիգանախմբին 6 անդամներին մեղադրանքի առաջադրված առևանգում 2-րդ մաս, այսինքն կազմակերպված և խմբակային առևանգման մասին է խոսքը գնում, նրանց սպառնում է 4-ից 8 տարվա ազատազրկում, այսինքն նրանք ըստ էության մեղադրվում են ծանր հանցագործություն կատարելու մեջ, սակայն նրանք 1 օր նույնիսկ ճաղերի հետևում չեն անցկացել, ի տարբերություն օրինակ Հրայր Թովմասյանի սանիկների, օրինակ եմ ասում, այնպես հոդված չէ, որից գրքում արդեն ավելացած։ Նախաքննության ընթացքում մեր ջանքերով, իմ փաստաբանի ջանքերով ամբողջությամբ ապացուցված է մեղադրանքը, ամբողջությամբ, չկա ինչ-որ մի կտոր, ինչ-որ մի հատված, որը բացատրության և ապացուցման ինչ-որ հավելյալ կարիք է զգում։ Մեր բախտից, այսպես ասեմ, տարածքը տեսանկարահանվել է, նաև տեսանկարահանվել է ամբողջ ընթացքը, երբ ինչքան ժամանակ առաջ են նրանք եկել, դարանակալել և իրենց գործողությունները ոնց են համակարգել։ Դրանից հետո խուլիգանախմբի անդամները լրատվամիջոցներում խոսել են և պատմել են, որ այդ ամեն ինչը կազմակերպված էր, այդ տեսանկարահանումներն էլ կան։ Այսինքն ըստ էության որևէ ինչ-որ նոր բան ապացուցելու կարիք չկա, հանցախմբի անդամները իրենք ևս չեն ժխտում իրենց գործողությունները, իրենք ընդունում են, որ իրականացել են այն գործողությունները, ինչ իրենց վերագրվել է, սակայն պնդում են, որ դա իրենց պետք է չդատել, իրենց պետք է նույնիսկ հերոսացնել, որովհետև նրանք դա իրականացրել են հեղափոխության արժեքների պաշտպանության նպատակով, ըստ էության պարզեցել պարզ է, որ նրանք վայելում են իշխանության բարձր հովանավորությունը, և իշխանության բարձր հովանավորության ներքո առեսպահը անպատիժեն, սակայն ես ձեզ խոստանում եմ, որ դա շատ երկար չի տևելու, այդ անպատիժ վիճակը, նրանք իրենց արժանի պատիժը կստանան։ Եթե այնուամենայնիվ դատարանը բավարարի Ռեստարտի պահանջը և քրեական օրենս գրքով սահմանված հատվածը չկիրառի, պատրաստում եք բողոքարկեն։ Ռեստարտի պահանջը հակաիրավական է և իրավական անգրագիտություն է, չի կա, ես չեմ կարծում, որ դատարանը այդ աստիճան կարող է անգրագետ մոտեցմանը դուրս տալ, որովհետև կրկնում եմ, ըստ էության մարդիկ ընդունել են իրենց վերագրված արարքները, դրա մասին բազմիցս խոսել են, պատմել են, հպարտացել են, մինչև հիմա հպարտանում են դրանցով, նրանց վերագրվող արարքները նաև ապացուցվել են իրենց իսկ նախաքննության ցուցմունքներում, այդ ցուցմունքները կան, առկա են, չգիտեմ, կա արդյոք տենց բան, որ մեկը հանցագործություն է գործում, այն էլ ծանր հանցագործություն, որի արդյունքում նրան դատանի դահլիճից ազատ են արձակում, զուտ նրա համար, որտև նա հայտարարում է, որ սա իր կարծիքով հեղափոխության արժե համակարգից էր բխում այդ հանցագործությունը։ Ես անկեղծ ասած մի քիչ ավելի իրավական մոտեցում եմ ակնկալում դատարանից, իսկ եթե չլինի, եկեք այդ տարբերակն էլ դիտարկենք, իսկ եթե դատարանը որոշի ենթարկվել ճնշումներին իշխանական և որոշի այդ խուլիգանախմբին ազատ արձակել, ապա այդ դեպքում կարծում եմ ոչ մեկին չի խանգարում, ոչինչ, կրկնել նույն գործողությունը
իր տեսակետը չկիսող անձանց նկատմամբ։ Բայց վարչապետը նույնպես հայտարարություն արել էր։ Ինչ էր արել։ Որ ոչ մի գործ չպետք է անպատիժ մնա։ Ես էլ եմ կարծում, թե տեղ թույլ տվեք համաձայնվել վարչապետի հետ։ Իհարկե, եթե գիտեք, ամենակարևոր կետը այս ամեն ինչի մեջ պատասխանատվության զգացումն է։ Մարդը կամ ունենում է պատասխանատվության զգացում իր արարքների համար, կամ չի ուզում պատասխանատվություն դրել։ Ես կարծում եմ, եթե մարդը գնացել է այն քայլին, որ այլ ելք չի տեսել, քան հանցագործություն կատարելը, նա պետք է պատրաստ լինի օրենքով նախատեսված կարգով պատասխանատվության ենթարկվել։ Դա կարծում եմ նորմալ մոտեցում է, այսինքն նույնիսկ ես, եթե օրինակ ես հրաժարվում եմ Դանիել Լեոնիսյանի մասով ներողություն խնդրել, ես գիտեմ, որ ես խախտում եմ քրեական օրենսգրքի 353 օդվածը, ես դառնում եմ դիտակցաբար եւ պատրաստ եմ դրա համար պատասխանատվություն կրել։ Այսինքն ես այլ ելք չեմ տեսնում իմ ասելիքը տեղ հասցնելու, քան խախտել օրինակ քրեական օրենսգրքի, ես դա անում եմ եւ պատրաստ եմ դրա համար կրել քրեական պատասխանատվություն։ Իսկ սորոսականների մոտ պատասխանատվության զգացումը հետին թվով է, այսինքն իրենք սիրում են անել արարքներ, բայց դրա դիմաց պատասխանատվություն կրել չեն սիրում։ Դա նախասիրության խնդիր է, այսօր առաջին նիստն է, ես շնորհակալ եմ բոլոր այն մարդկանցից, ովքեր եկել են այստեղ ինձ աջակցելու։ Ես կարծում եմ հանրային կարծիքը այս առումով իմ կողմն է, ինձ համար տարօրինակ է տեսնել, որ 6 հասուն տղամարդ կարող են գնալ ԱԱՑ դիմաց և բողոքել ԱԱՑ-ը, որ նրանց նկատմամբ հնչել են, ինչպես իրենք են ասում, սեռական բնույթի հայհոյանքն է, ինձ համար տարօրինակ է դա, ես դա նոր երևույթ է համեմատաբար Հայաստանում, հին Հայաստանում չկար նման բան։ Մինչև ամեն մարդ իր պատկերացումները ունի պետության, իր արժանապատվության, իր գործողությունների, իր ասելիքը տեղ հասցնելու եւ այլն գործողությունների շրջանակը ինքն է որոշում եւ ինքն էլ պատասխան է տալիս իր գործողությունների համար։ Այդ ո՞նց եղավ, որ մենք ամիսներ շարունակ տարբեր միջոցառումներ եւ ցույցեր արեցինք, որոնք իրենց այսպես ասեմ էներգետիկայով բացարձակապես չեն զիջում եւ մի բան էլ ավել էին դրան նախորդած տարբեր ցույցերին, սակայն երբեք օրենքը չխախտեցին։ Իսկ եթե խախտել ենք, պատրաստ ենք գրել պատասխանատվություն, մենք չենք խուսափում։ Կարծում եմ դա տղամարդուն հարիր պահվածք է, որ մարդը չի տեսել այլ մեթոդ ինձ լրացնելու, քան գիշերով խմբակային, կեսգիշերային խմբակային հետևից հարցակումը իմ տան դիմաց, նա պետք է պատրաստ լինի դրա հետևանքները կրելու։ Եվ ընդ որում ուզում եմ նաև ասել, խոսքը ոչ միայն իրավական հետևանքների մասին։ Ես կարծում եմ, որ ինձ երկար չի հաջողվի իմ ընկերներին, իմ ծանոթներին, իմ համակիրներին հանգստացնել, ասել, որ սպասեք, մի հատ էլ տեսնենք իրավական հարցը ոնց է լուծվում, նոր մենք մեր մնացած հարցերը կհասկանանք արդեն ինչ տարբերակով ենք լուծում։ Սա, գիտեք, փոքր քաղաք է։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ ուտենց այդ ամեն ինչ էսպես հարդ անցավ գնաց, չարաչար սխալում այդ մարդը։ Ես կարծում եմ, եթե իրավական լուծմանը չհասնենք, չնայած արդեն խղճահարություն են այդ մարդիկ ինձ մոտ առաջացնում, կդիմենք այլ մեթոդների, այսինքն այն մեթոդների, որոնք ըստ էության չեն դատապարտվում իրավական առումով։ Ոբիտ ասած, կամ կա դրան իրավական պատիժ, իսկ եթե չկա, ի՞նչն է խանգարում ինձ նույն բանը, նույն գործողությունը անել, օրինակ Հրանուշ Խառացյանի նկատմամբ, ում հայացքները ահաբեկչության, ահաբեկիչների մասով ես չեմ կիսում։ Իմ ներվերի վրա ազդում է Հրանուշ Խառացյանի, օրինակ եմ ասում ձեզ, ահաբեկիչների նկատմամբ այդ հոգատար վերաբերմունքը, եւ ես ցուցակը կհանեմ, թե ում ասածը ինձ դուր չի գալիս, այդ ցուցակով հատ-հատ կեսգիշերային այցեր կանենք այդ մարդկանց տան դիմաց։ Ինչ եղ, եթե դա օրինական որևիցե հետևանք չի առաջացնում, եթե նոր Հայաստանի այսպես հեղափոխական արժեհամակարգը դա է, այսինքն մարդիկ կարող են անհամ իրենց հակառակ կարծիք արտահայտող մարդուն դարանակալել, հարցակվել, հետո հետին թվով վերագրել, որ ես ասել եմ, ես ցանկանում եմ նրանց մայրիկին, այստեղ բոլոր լրատվամիջոցների ներկայությամբ ուզում եմ ասել, որ Դավիթ Պետրոսյանը ԱԱՑ-ի դիմաց սուտ է ասել,
Ես հարցակումից հետո, երբ որ ինձ լրատվամիջոցներից մեկից զանգահարեցին, ասացին, որ նա ցանկանում էր ինձ աղբար կնետել, ես լրագրողին ասացի, որ ես էլ իր մայրիկին եմ ցանկանում, եթե ցանկությունների դաշտում ենք մենք տվայտվում, ապա այդ էլ եթե ցանկանում ես, թող իրականացներ, այդտեղ էլ ապաշնոր գտնվեցին, 10-12 հոգով եկան հարցակվեցին, բայց ինչպես տեսնում եք, Ջորջ Սորոսը Հայաստանում իզուր ուղակի գումարներ է ծախսում, որտեվ նույնիսկ գիշերային հարցակումը իր նպատակին չծառայեց։ Էլ չեմ ասում, բազմաթիվ անգամ առիթներ եմ ունեցել ցերեկով այդ հարցակումից հետո հանդիպել նույն Դավիթ Պետրոսյանին եւ նույն բաները, այս ինչ որ մտածում եմ, ինչ որ ասում եմ իմ եթերներով, Facebook-յան գրառումներ, նույնը ասել եմ իր աչքերի մեջ նայելով, ցերեկով, մենակ, կանգնած իր աչքերի առաջ նայելով. Ինձ պետք չի, որ գիշեր լինի, մենք շատ լինենք, բորենիների պես հետևից հարցակվենք. Ես փառք Աստծո, այդքան տղամարդկություն ունեմ, որ կարող եմ ցանկացած մարդու նկատմամբ իմ կարծիքը արտահայտել ցերեկով մենակ աչքերի մեջ նայելով. Այդտեղ խնդիր չեմ տեսնում, դա իրենց ոչնա։ Այստեղ շատ կարևոր մի արձանագրում կա։ Տարիներ շարունակ Սորոսի կողմից վարձատրվող մարդիկ ամեն անկյունում աղաղակում են, որ իրանք ժողովրդավարության համար են պայքարում, իրանց նպատակները ժողովրդավարության են վերագրում եւ այլն եւ այլն։ Սակայն սա շատ կարևոր անկյունակարային պահ էր, երբ ուղղակի փաստացի տեսանք, որ ապացուցվեց, որ այն քարոզը, որ իրականացվում է ժողովրդավարության անվան տակ, իրականում իր մեջ ներառում է այլախոհների նկատմամբ բիրտ, բռնի, կեսգիշերային հարցակումներ, առևանգման փորձեր եւ այլն։ Այդ սա նոր չի, այս նույն իրավիճակը եղել է Ուկրաինայում հեղափոխությունից հետո։ Այս գործիքակազմը իրանց գործիքակազմն է, այսինքն իրանք նոր բան չեն հորինել, իրանց ցուցակը տվել են ըստ երևույթին Միացյալ Նահանգներից իրանց head office-ից, ասել են, ես պետք է անեք, իրանք այդ նույն ցուցակով փորձել են Հայաստանում բախումներ հրահարել, եւ ոտենց այդ է իրանց գործիքակազմը, այսինքն Ջորջ Սորոսի գործունեությունը եւ նրա վարձկանների գործունեությունը Հայաստանում որևէ կապ չունի ժողովրդավարություն բառի հետ։ Նրանք նաև աղաղակում են կոռուպցիայի մասին, հա, տարիներ շարունակ ամեն անկյունում տեսնում ենք, որ սորոսականները կոռուպցիայից են խոսում, հետ հեղափոխական Հայաստանի կոռուպցիոն մեղադրյալները առայժմ միայն սորոսականներն են, բայց տարիներ շարունակ իրանք խոսել են կոռուպցիայից, աղաղակել են կոռուպցիայի մասին, որպեսզի իրենք զբաղվեն կոռուպցիայով, հետ հեղափոխական կոռուպցիայի մեջ մեղադրյալները հետհեղափոխական Հայաստանի սորոսականներն են կամ Սորոսի հովանավորյալներն են, դատական նիստերը ինձ թվում է պարզ է, բոլորն էլ տեսնում են։